Սփյուռքայում սոցիչների վերապատրաստման ամենամիացրագրին մասնակցում է նաև Ռուսաստանի Դաշնության Եսենտուկ քաղաքից Լուսինե Ղահրամանյանը։ Նա այնտեղ հիմնադրել է Կիրակնորիա Զարթոնք դպրոցը, որտեղ սովորում է 38 աշակերտ։ Գտնվելով օտար երկրում հայրենիքից դուրս շատ դժվար է հային հայ պահելը, եւ դրա համար ամեն տարի մեզ պետք է զինել ամբողջ նյութերով, մեթոդական ծրագրերով, որպեսզի մեր հայապահպան գործունեությունը ծավալենք օտար երկրում։